ասում են զարգացումներին, որ կառավարության ձևավորմանը եւ ուզում ենք մեկ շաբաթվա տասնութը դա ձևավորվի։ Նախորդ վարչապետի հետ մեր վարչապետում ուներ շատ լավ գերակայություններ, ուզում եմ դա եւ վստահ եմ շարունակել, քանի որ մեր վարչապետը ընկերություն անգիրի, իրան ընկերությունը կշարունակի, որը իրականում շատ կարևոր է անձնական հարաբերությունների եւ շատ կարևորն է քաղաքական, որը ազդում է քաղաքական հարաբերությունների վրա։ Ավել մնացած ինչ թվում Վրաստանի դեպքում մենք ամենը խոսանք ես ձեր արձերի պատասխան եմ փակատարումների ժամանակ եւ առաջարկություն եւս, եթե հնարավոր է այս ֆորմատի, այսինքն բացվում մի փոքր ավելի կրճատել բաղը ներդարձնել, կարող ենք այդ ժամանակներում ուտենց անի։ Եվս մի նկատառում, քանի որ պարոն Թումանյանը խոսեց նաև դեսպանների միջոցով առևտրաշրջանառությունը բարձրացնելու հետ կապված, ես դա համարում եմ աբսուրդ, որ որևիցե դեսպան կամ նույնիսկ առևտրի պալատի ներկայացուցիչ, ես մեր նախորդ հանդիպումների ժամանակ եմ ասել դա, Արամի Պաստի 21-րդ ինտերնետային դարում բիզնեսի երկու երկրների միջև բիզնեսի զարգացման, քանի որ գոյություն ունի առաջարկ, գոյություն ունի պահանջարկ։ Եվ ինձ թվում է եվրասական շուկայում եւ հայկական շուկայում բիզնեսմենները հետաքրքրված են նրանով, որպեսզի իրար հետ պատմվեն, լինի առաջարկ եւ լինի պահանջարկ, եւ շատ դժվար են պատկերացնում, ենթադրեն, որ Coca-Cola-ին, Pepsi-Cola-ին, Sony-ին կամ Philips-ին, Հոլանդիայի, Ամերիկայի, Անգլիայի դեսպանությունները օգնել են, որպեսզի Մարսաբլյան, ուրեմն տեսեք, ոչ թե որ ասում ենք, որ պետք է անմիջական համջատեք եք ասում, այլ որ դեսպանները պետք է նպաստեն ձեր նախարարը ասում հրապարակային, որ նրանք պետք է հարթակ ձևավորեն, հիմա դա աբսուրդատու չէ, եթե աբսուրդա, ուրեմն ձեր նախարարն է ասում։ Դուք սխալ մի կարեք մեր նախարարի ասածը նա է, որ ասինքն եթե ես ասեմ հարթակ բառացի, լսեք հարթակ, ասինքն դեսպանները պետք է նպաստեն հարթակի ձևավորմանը։ Ես հիմա դրա պատասխանը, եթե կլինի հիմա, եթե դուք ծիծաղում եք, ուզում եք ձեր ասած ինչ է, այլ ուրիշ ասած։ Դուք ասեք, որ ես աբսուրդ ասում եմ։ Եթե դերյալ ունենալով ենթադրենք exhibition, ցուցահանդեսներ ատելու ունենալու եւ այլն հանդիպումներ ատելու ունենալու, մենք այո պատրաստ ենք եւ 24 ժամ պատրաստ ենք նպաստելու այդ գործունեության, բայց մեր կողմից, մեր գործարանների կողմից ակնկալվում է, որ մենք պետք է իրան զանգին ասեն, ենթադրեն, գիտեք, ստե ջուր են ուզում, ջուրը պետք է ստե հատարակը, դրա մասին որը չեմ չի ասել, խոսքը ինչի մասին է, ձեզ չեն ասել, մեզ են ասել, հա, դե ես այդ բանը ասում, դուք որ ասեք, որ ձեր նախարարի հետ պետք է այդ հարցերը քննարկեք, ուրեմն տեսեք ինչի մասին է խոսքը, խոսքը նրա մասին է, որ ընդունենք 5 տարի կամ 10 տարի մի անձ դեսպանա որևէ երկրում, հիմա կամ պետք է դանդ ասենք, որ ես դեսպանական կամ առևտրի կամ արտաքին տնտեսական հարաբերությունների վեկտորի հետ կապված, եթե դեսպանը որևէ դերակատարություն չունի, օբյեկտիվ է վիճակը աշխարհակահաղական երկու հարաբերությունների, բայց եթե թեկուզ 1% էլ է դեսպանը դերակատարություն չունի, մտածելու բան է, կնարկի հասկանա, այնպես թե չէ։ Դե ես չեմ, եթե դուք ուրիշ բաներից եք խոսում։